Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, իրոք մենք շատ դժվար մի ժամանակահատված ենք ապրում, և իրոք ամեն մեկս այս դժվարությունների մեջ անցնելով և հետ ենք նայում մեր կյանքը քննելով և ներկա պահին ենք նայում մեզ կողքից շատ հաճախ, բայց մի բան հստակ է, որ 2000 տարուց ավել Քրիստոսի եկեղեցին և մինչև Քրիստոսի ծնունդը մարգարեները, սրբերը նայում էին առաջ, իսկ մենք, որ հասել ենք այս ժամանակների մեջ, մենք միշտ հետ ենք նայում, հետ ենք նայում խաչին, հետ ենք նայում Քրիստոսի ծննդյանը, և միշտ հիշում ենք, որ մեր Տերը, մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը ծնվեց գալով աշխարհ, և մենք այսօր միայն իրան նայելով, միայն իրա հետևից գնալով, միայն իրա խոսքերը պահելով, որ կյանք ունենք, որովհետև Տեր ինքն է ասում, ես եմ այդ կյանքը, ոնց որ երգի մեջ երգեցինք և ոնց որ Սողոմոն իմաստունն է ասում, որ ունայնություն ունայնությանց է այս կյանքը անիմաստ է, այո, անիմաստ այն մարդկանց համար, ովքեր իրանց ստեղծող առաջին չեն գտել, և երբ որ մենք նայենք ամեն մեկս մեզ, մենք նույն այդ անիմաստ կյանքով ապրող մարդիկ ենք, որովհետև մենք չենք ճանաչում մեր ստեղծող Աստծուն, ինչ քամի փչեր, որ կողմ փչեր, մենք այդպես գնում ենք, բայց հիմա սիրելիներ այս դժվարությունների մեջ մենք կարևոր մի գործ ունենք անելու, որ Տերը մեզ ամենքից առաջնորդում է և մենք պատրաստական պետք է լինենք տիրոջը կամքը կատարել, տիրոջը ձայնը լսել ու խոնարվել։ Այսօր խոսելու ենք մի մեղքի մասին, մի դժվարության մասին, որ կոչվում է հուսահատություն, հուսահատություն։ Չգիտեմ ձեր շրջապատի մեջ ոնց է սիրելիներ, բայց շատ հաճախ տարբեր մարդկանց հետ շփվելով, խոսելով, մարդկանց մեջ ոնց որ ինչ-որ հույս չլինի, կոտրված լինեն մարդիկ, նեղված լինեն, նեղսրտված լինեն և այլն։ Բայց մենք որպես քրիստոնյաներ և ինչ պետք անենք այս իրավիճակների մեջ, և շատ հաճախ մենք հանդիպում ենք նաև քրիստոնյաների, որոնք հայտնված են այս վիճակի մեջ, և այստեղ նստածներս, նույնը ես, ոչ մեկս ապահովագրված չենք, չենք կարա ասենք, ես երբեք չեմ հուսալքվի, ես երբեք հույսս չեմ կորցնի, հա, մենք շատ հաճախ կարանք հայտնվենք այս վիճակների մեջ, բայց որպեսի չընկնենք հուսահատության գիրկը, որպեսի չընկնենք այս իրավիճակների մեջ, մենք հստակ քայլեր ունենք անելու, սիրելիներ, մենք պետք է մեր կյանքը Աստծո առջև շտկենք։ Երեք չէ առաջորը խոսում է իմ մտերիմ մեկի հետ և ասում է, կարծես թե խոսալու ժամանակը վերջացավ այսօր, այսօր եկել է ապրելու ժամանակը, այն մարդիկ, ովքեր քրիստոնյա են իրենց համարում, մենք պետք է ապրենք, ապրենք Աստծո հետ, ապրենք Աստծո խոսքով, որովհետև երբ որ նեղությունները չկային, այս դժվարությունները չկային, մենք մտածում ենք ինչ է եղել, փառք Աստծո, իմ եկեղեցին գնում եմ, աղոթքի գնում եմ, Սուրբ գիրքս կարդում եմ, կարծես թե լավ է ընտանիքիս մեջ, հարազատներիս մեջ և այլն, մտածում ենք այսպես ապահով էր, լավ էր և այլն, բայց այս դժվարությունների մեջ ինչ-որ բաներ խարխլվեցին, ինչ-որ բաներ շարժվեցին, և մենք այսօր մեր կյանքը Աստծո առաջ պետք է ավելի ուշադիր քննենք, սիրելիներ, և գնանք մեր սրտի խորքը, գնանք մեր ներսի մարդը դեպի, և կարողանանք Աստծո առջև պարս ու մաքուր կանգնել։ Եվ մեր աղոթքները, որ շատ հաճախ մենք աղոթում ենք կարծես թե որպես պարտականություն, այսօր մեր աղոթները պետք է մեր սրտից ու հոգուց բխեն, որովհետև այդ նեղությունները թույլ չեն տալիս, որ մենք ուղղակի աղոթենք ու անցնենք, այլ պետք է կարողանանք մեր կյանքի մեջ անկեղծ սրտով Աստծուն աղաղակենք, սիրելիներ։ Այսօր կարծես թե չկա միտում, որ այդ դժվարության մեջ չլինի, որ այդ նեղության ճանապարհով չանցնի, սիրելիներ։ Եվ մենք, որպես քրիստոնյաներ,
մեր առաջի բանը եւ աղոթելը պետքա լինի, եւ մխիթարել այդ մարդկանց, եւ հուսադրել այդ մարդկանց, եւ սա պետքա ամեն մեկս գիտակցենք, սիրելիներ։ Հուսահատությունը շատ տարօրինակ մի բան է, եւ Երեմիա մարգարեն հետաքրքիր խոսքեր է ասում, որ տանում է դեպի մեղքի մեջ հարատևելու։ Երեմիա մարգարե 18-րդ գլուխ, 12-րդ համարն եմ ուզում ընթերցել։ Ասում է, բայց նրանք ասում էին, հույս չկա, վասնզի մենք մեր խորհուրդներու հետևից պիտի գնանք, ու բոլորս էլ մեր չար սրտի կամակատարության պես պիտի անենք։ Հուսահատությունը մեզ շատ անգամ պահում է մեղքի մեջ։ Երբ որ մարդը հուսալքվում է, ինքը արդեն կորցնում է իր նպատակը եւ հայտնվում է մեղքի մեջ, եւ հարատևում է, սկսում է հարատևել մեղքի մեջ։ Այս աշխարհը փուճ է, անիմաստ է ամեն ինչ, ու սկսում է տարօրինակ բաներ անել։ Չգիտեմ, այդ տեսակ մարդկանց դուք հանդիպել եք թե չէ, բայց Սատանան, քանի որ քնած չի, ինչ է անում, մեր մեջ ուզում է այդ բանը կոտրած լինի, որ մենք Աստծուն չկարչենք, ապա մենք ընգնենք հուսահատության գիրկը եւ մեզ տանի ու դեպի կործանում առաջնորդի մեզ։ Շատ հաճախ տեսնում ենք, որ հուսահատության մեջ եղող մարդիկ, ոնց որ Հոբն է ասում, տանում է, Հոբն է ասում, կներեք, հայտնության գրքում մենք տեսնում ենք, որ այս հուսահատության մեջ եղող մարդիկ շատ, շատ հաճախ սկսում են հայոյել, մեղադրել Աստծուն։ Հայտնության գիրք 16-րդ գլխում հետաքրքիր խոսքեր են գրված, ուզում եմ ընթերցել, 16-10-11-ը, սիրելիներ։ Ասում է, 5-րդ հրեշտակը իր սկավառակը գազանի աթոռի վրա թափեց ու նրա թագավորությունը խավարեց, մարդիկ ցավեն լեզուներն էին ծամում, ու երկինք Աստծո հայեցին իրենց ցավերի ու իրենց պալարների պատճառով, բայց իրենց գործերեն չապաշխարեցին։ Երբ որ մարդը ընկնում է այս հուսահատության մեղքի մեջ, ինքը փոխանակ հասկանա, ինչու եմ ես հայտնվել այստեղ, ինքը սկսում է Աստծուն հայոյել, անպատվել։ Ինչքան մարդիկ կան մեր կողքը, որ նման բաներով բռնված են, սիրելիներ։ Տարիներ առաջ մեր եղբայրներից մեկի հետ այցելեցինք այս մանկական հիվանդանոցը եւ մտանք մեկին տեսնելու, դուրս գալու ժամանակ այդ ծնողներից մեկը հիվանդանոցում սկսեցին գոռալ, ճվալ, լացուկոց, եւ այդ ծնողներից մեկը այսպես իրականոչը գրկել էր այդ տղամարդու ու երկինք նայեց ու սենց բարձր գոռալով ասում, Աստված ուր ես, դու չկաս, որը լնեիր իմ երեխեն, պտի չմերներ, բան, սենց Աստուն սկսեց անպատվել եւ այլն։ Ինչն է հետարքիր, սիրելիներ, որ միշտ վշտի, նեղության ժամանակ հուսահատությունն է վրա հասնում։ Եվ երբ որ մենք ընկնում ենք այս մեղքի մեջ, այս դժվարության, այս փորձության մեջ, մարդը սկսում է անկառավարելի դառնալ, սկսում է հայոել Աստուն։ Միշտ այնց է, չէ՞, մենք հենց դժվարության մեջ են մարդիկ հայտնվում, սկսում են Աստուն մեղադրել։ Փոխանակ նայեն, ինչի ես հայտնվեցի այս վիճակի մեջ, բա մինչև Աստուն մեղադրելը, ինչպիսին էր իմ կյանքը Աստծո առջև, ո՞նց է ես այդ Աստծո պատվիրանները պահում էի, Աստծո ուզած կյանքով էի ապրում, չէ, բա ինչի է եկել այդ պահը, ես սկսում եմ մեղադրել Աստուն։ Ուրեմն փոխանակ մենք մեր կյանքը քննենք, մենք սկսում ենք Աստուն մեղադրել։ Եվ ցավալին նայա, որ երբեմն այս հուսահատության մեջ հայտնվում ենք մենք, քրիստոնյաներս, Աստծուն հավատացող մարդիկ։ Հոբը 7-րդ գլուխ 6-րդ համարի մեջ հետևյալ խոսքերն է ասում։ Ասում է, օրերս ոստայնյակին կկոցեն արագ կանցնին ու կսպարին առանց հույսի։ Հոբը, որ այդ ձևի հավատարիմ Աստուն մնաց, եւ Հոբին շատ անգամ ասում են Հոբ երանելի, հա, տեսնում ենք, որ երբեմն սենց այս հուսահատության բան է գալիս մեր մեջ։ Եվ մենք ոչ մեկս այս հուսահատությունից անմասն չենք, բայց այս հուսահատությունից դուրս գալու ձև կա, հաղթարելու ձև կա,
Պողոս առաքյալը երկրորդ Կորինթացիների թղթի մեջ դարձյալ մեզ կոչ է անում, որ մենք քրիստոնյաներս կարող ենք հաղթահարել, դուրս գալ այս վիճակներից եւ ուրեմն երկրորդ Կորինթացի 4-րդ գլուխ 8-րդ համարի մեջ հետեւյալ խոսքերն է ասում. Ամեն կողմից վշտացած ենք, բայց նեղը ընկած չենք։ Տագնապած ենք, բայց հուսահատած չենք։ Հալածված ենք, բայց երեսե ձգված չենք։ Վար ձգված ենք, բայց կորսված չենք։ Ուրեմն, որպես քրիստոնյաներ, տեսեք Պողոս առաքյալը այդ արգիր ասում, ասում է ամեն կողմից վշտացած ենք, վշտեր կարան լինեն։ Բայց այդ վշտից բացի ասում է, նեղության մեջ ընկած չենք, Աստված չի թողնում, որ մենք կործանվենք, պահում է մեզ։ Տագնապած ենք, տագնա բոլորս էլ ունենք այս օրերի մեջ, բայց հուսահատված չենք, նայեք, հույսներս չպիտի կտրենք։ Հենց մեր հույսը կորեց, վերջ, մենք ընկնում ենք ծանր վիճակների մեջ։ Ասում է, ամեն կողմից վշտացած ենք, բայց նեղը ընկած չենք, տագնապած ենք, բայց հուսահատված չենք, հալածված ենք, բայց երեսե ձգված չենք, վար ձգված ենք, բայց կորսված չենք։ Եվ վերջի Սուրբ Գրային համարը, որ ուզում եմ ընթերցել մեր համար, որ մենք որպես քրիստոնյաներ Աստծո խոսքով այս հուսահատության մեղքի դեմ կարող ենք հաղթահարել, եւ Սաղմոս 42-ը, որ ամբողջությամբ կարդանք, ես այսօր միայն կկարդամ 11-րդ համարը, հետեւյալ խոսքն է ասում. Սաղմոս 42:11 Ինչու կցածնաս, ով իմ հոգիս, եւ ինչու իմ ներսիդիս անհանգիստ ես, Աստծուն հուսա, վասնզի ամեն անը, վասնզի անգամ մնալ զանիկա պիտի գովեմ, անը իմ երեսի փրկությունը եւ իմ Աստվածս։ Ուրեմն այս անհուսության մեջ Աստված մեզ խոչ անում այսօր իրան հուսանք։ Մենք ամեն բանի վրա հույս ենք դնում, եւ Տիրոջ խոսքը մեզ շատ տեղեր ասում է, անիծյալ լինի այն մարդ, ով իր հույսը դնում է մարդու վրա։ Մենք ոչ թե մարդու վրա պետք է մեր հույսը դնենք, այլ մեր հավատքի առաջնորդի ու կատարողի Հիսուս Քրիստոսի վրա։ Մի շատ աշխարհահռչակ գեներալ է լինում, այս գեներալը ցանկացած պատերազմելուց հաղթում է միշտ, եւ մի հատ ճակատամարտում տանուլ է տալիս, պարտություն է կրում։ Եվ գալիս է, նստում է հրամանատարների հետ, վշտանում են, նեղվում են, ասում են, ես հրաժարվում եմ, ես այլևս չեմ կարող գեներալ լինեմ, որովհետև ես պարտվեցի, հաջողություն։ Այս ամբողջ հրամանատարություն ասում է, հա, ախր լավ, ես մի հատ ճակատամարտ ես, դու պարտվե, մի հուսալըքվի, ոչինչ, հաջորդը կհաղթես, բան, ասում է, չէ, ես պետքա այլևս չլինեմ հրամանատար։ Ու այս խոսքի ժամանակ, երբ որ ընկերները սկսում են զրուցել իրար հետ, լավ, այս մարդը հրաժարական է տալիս, այլևս գեներալ չի, ինչ ենք անելու, ասում է, այդ գեներալը պատմում, ասում է, նայեմ պատին, տեսնեմ պատի վրա մի հատ ցած փոքր անցք կա, եւ ասում է, տեսնեմ մի հատ մրջուն, գետնի վրայից հացի փշրանք է վերցրել, այդ պատը բարձրանում է, որ մտնի այդ անցքի մեջ, հենց հասնում է անցքի մոտ, այդ փուշը, բանը, փշրանքը ընկնում է գետնի, նորից իշնում է այդ մրջունը, նորից վերցնում, բարձանում, ո ասում է, սկսեցի հաշվել, 43 անգամ այս մրջունը, հա այդ հաց ուզեցել է մցնի այդ բունը, չի կարողացել, վերջինը ստացվեց, ու այս մարդը մտածում է գեներալ, ասում է, լավ, այս կենթանին մրջունը, որ այսքան փորձում է, ես ինչի եմ հուսալըքվում։ Հիմա, սիրելի քույրեր, եղբայրներ, հերթը մերն է, այսօր մենք հուսալըքվելու իրավունք չունենք, մենք մի տեր ունենք, որ ինքը մեզ հույս է տվել, եւ մեր հույսը ամոթով չի թողնում, մենք Հիսուսի վրա որ հույս դնենք, ինքը մեզ չի ամաչացնելու, եթե իհարկե մենք իրական հույսը դնենք Աստծո վրա։ Մենք ինչքան ա եղել աղոթել ենք, ինչքան ա եղել մտածել ենք, այո Տեր, այս խնդիրը, այս հարցը հանձնում եմ քեզ,
Բայց Աստծո մոտից գնալուց նորից տարապում ենք, նորից վերցնում ենք։ Տերը ասում է, եկեք ինձ մոտ, ձեր հոգսերը, բեռները բերեք, դրեք խաչի տակ, մենք նորից այդ հոգսեր, բեռները վերցրած գնում ենք։ Պատարակի ժամանակ ծունկեն գալիս խոստովանում ենք, հելնում ենք, հետո այդքան էլ չենք հավատում, ոնց է սաղ մեղքերս Աստվածներ, էց, հա, էլի սկսում ենք կասկածել, հա, սա նշանակում է, որ մենք լիարժեք չենք վստահում Աստծուն, մեր հույսը լիարժեք ինքը չի, եթե ամբողջությամբ մեր հույսը Տերը լինի, ասում է, Տերը իմ բարի հովիվն է, ոչ մի բանի կարոտություն պիտի չունենա, ես ուզում եմ, որ ինձանից սկսած ամեն մեկս, այս դժվար օրերի մեջ, մենք մեր հավատքի կյանքը քննենք եւ Տիրոջ խոսքը ասում է. Քննեք ձեր կյանքը, տեսեք, արդյոք հավատքի մեջ եք։ Եվ շատերին ասում է, ո՞նց եղավ, որ դուք հոգիով եք սկսել, հիմա մարմնով եք ավարտում, հա? Մենք Աստծուն ինչ խանդավառությամբ ընդունեցինք։ Արդյոք մենք չգիտենք, որ Քրիստոսին մոտենալու, Աստծո հետևից գնալու ճանապարհը դառն ու փշոտ չի։ Ո՞ր մեկիս են զորել, որ մենք կանգնենք այս ճանապարհի վրա, ոչ մեկիս։ Բա ինչու ենք մենք այսօր, մենք, երբ որ այն ուրախ օրերին, ասում ենք, Տեր, փառք ես, օրհնյալ լինես Տեր Աստված, նեղության օրերի մեջ մենք այդքան էլ չենք ուզում Աստծուն փառք տանք։ Մենք այդքան էլ չենք ուզում հավատանք, որ Աստված նախախնամում է, ինքը գիտի մեր կարիքը, մեր վիճակը, մեր նեղությունը, ինքը հասկանում է ամեն բան, ինչի չեն կարողանում այս օրերի մեջ իրան ավելի շատ վստահենք։ Եվ այստեղ է երևում մեր հավատքի չափը, այստեղ է երևում մեր ապրած կյանքի ընթացքը։ Մենք շատ հաճախ Աստված ինքը երբեք մեզ չի լքում, մենք ենք իրան թողնում, փախնում։ Անառակ որդին, երբ որ վերադարձավ, հայրը ամեն օր սպասում էր իրան։ Բայց որ օրը վերադարձավ, հայրը գրկաբաց ընդունեց։ Եվ մենք էլ այսօր պետքա սթափվենք, պետքա անկեղծ դարձ ունենանք, պետքա անկեղծ օրեն մեր կյանքը Աստծո առաջ հավասարակշռենք, քննենք, տեսնենք, որտեղ ենք սխալվել, ինչ սխալներ ենք թույլ տվել եւ վերադառնանք Աստծուն։ Շատ հեշտ է սրան նրան մեղադրելը։ Եվ այո, այսօր այս մեր ազգի մեջ տեղի ունեցող այս առավիրքը ոչ մեկից չթվա, թե սա մի 5 տարվա, 2 տարվա, չգիտեմ, մի տարվա արդյունքը։ Սա տարիների մեր մեղքերի արդյունքն է, որ մենք չզղջացինք, չապաշխարեցինք, Աստծո խոսքը լուրջ չվերցրեցինք մեր վրա։ Մենք մտածեցինք, հա ով տեսավ, որ հա ինչ եղավ, որ մի քիչ մեղքը, մի քիչ սուտը, մի քիչ բամբասանքը, մի քիչ այն ինչը, մի քիչ գողությունը, հա, ու սենց տարիներով այս մեղքերը դիզվեցին։ Մեղքի վարձքը ի՞նչ է, Աստծո խոսքը չի սխալվում, ասում է, մեղքի վարձքը մահը։ Մենք այդ մեղքերը գործում ենք, չենք ապաշխարում, բայց այդ մեղքերը հավաքվում է, ի՞նչ է ծնում, մահ։ Եվ մենք այս չարիքի, այս դժվարության մեջ այսօր նորից մեր սրտերը կարծրացնում ենք։ Մենք չենք ուզում Աստծուն դառնանք, մենք չենք ուզում, որ Աստված մեր կյանքի մեջ սկսի ներգործել եւ իր կամքը մեզ թելադրի։ Սոդոմ Գոմորի պատմությունը, երբ որ կարդում ենք, տարօրինակ բան է այս մեղքով բռնված մարդ լինելը, շատ տարօրինակ բան է։ Երբ որ հրեշտակը խփում է, այդ մարդիկ կուրանում են, թվում է, թե արդեն պատիժը ստացան, Աստված հստակ ապտակեց իրանց, եւ իրանք պետքա վախենային, այդ ղովտի դռան մոտից փախնեին, բայց տարօրինակ խոսքեր է գրված։ Ասում այդ կուրացած աշկերով, էլի ման էին գալի այդ դռան դեմը, որ դռան տեղը, որ գնային, գտնեին, մտնեին ղովտի տուն։ Մեղքը սարսափելի բան է, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ մեղքը մեզ խարատանի հուսահատության։ Ինչքան է եղել մեր կյանքի մեջ, տեսեք, մենք այսօր Փառք Տիրոջը հնավություն ունենք, հավաքվում ենք, աղոթում ենք, Տիրոջն ենք օրհնում, մեծարում, հա, եւ ինչքան է եղել, երբ որ մենք մեղք ենք գործում, մեր մեջից կարծես թե չգնասել, Աստուն անիմաստ մի խնդրի, մեկա դու այդ նույն մեղավորն ես, դու չես փոխվի, իզուր մի անհանգստացրա Աստուն, ինչ ձայներ են սրանք։ Բայց ինչի ես դրան հակառակ չեմ ուզում գնամ, ասեմ, Տեր, եկել եմ, մեղավոր, ոնց կամ այդպիսին եկել եմ, ինձ մաքրի, ինձ ների, ինձ սրբի, օգնի, որ նորոգվեմ, օգնի, որ վերականգնվեմ, Տեր Աստված, Աստծուց փախնելուց մենք կյանք չենք ունենա, ինչքան էլ ծառների հետևը թաքնվենք, թփերի հետևը թաքնվենք, ժամանակավոր են, չորանալու են, անցնելու են, մինչև Քրիստոսի քավճարար արյան ծածկոցի տակ չմտնենք, սիրելիներ, մենք պաշտպանության տակ չենք լինի։ Տերը թող զորացնի ամենքիս,
որ մենք այսօր չհուսալքվենք սիրելիներ։ Աստված ասում է՝ Աստծուն գնացեք, ինձ եկեք, հույսի աղբյուրը Տերն է։ Մենք ամեն նեղության ժամանակ Տիրոջ անունը պետք է կանչենք, մոտենանք Աստծուն, խնդրենք, աղաղակենք, որ Տերը մեր կյանքի մեջ ներգործի։ Եվ որպես ճշմարիտ աղ ու լույս, մեր միջավայրի մեջ էլ, մենք այդ կոտրված ընտանիքների հետ շփվելուց, մարդիկ, որոնք հուսալքված են, նեղության մեջ են, մոլորված են, չգիտեն ինչ անեն, մենք պետք է այդ մարդկանց համար փոքրիկ փարոսներ լինենք դեպի Աստծուն առաջնորդելու սիրելիներ։ Եթե մեր լույսը, որ լույս պետք է լինի խավարը, բայց խավարինը ինչ պետք է լինի։ Ուրեմն ամեն մեկս այսօր անելիք ունենք։ Հուսալքվելու ժամանակը չի, տրտմելու ժամանակը չի, ապա մեր կյանքերը Տիրոջ առաջնորոգենք, շտկվենք, մաքրվենք, սրբվենք եւ Քրիստոսի կամքի համաձայն կարողանանք մեր այս կյանքը, ինչքան որ Աստված ա մեզ կյանք պարգևել, այս օրերի մեջ, այս դժվարությունների մեջ շարժվենք առաջ սիրելիներ։ Եվ ամեն անգամ այստեղ գալով այս մեր միաբանական աղոթքների ժամանակ մենք անկեղծորեն հավատանք, որ Աստված լսում է այս աղոթքները եւ Տերը ինքը մեծ ողորմություն է անելու մեզ։ Երբեք ու երբեք չկասկածենք, որ մենք հիմա որ ապրում ենք, դա Աստծո ողորմությունն է։ Հիմա մենք շուտ ենք վերացել։ Չի կարա 3 միլիոնանոց մի հատ ազգ կամ 10 միլիոնանոց կանգնի, չգիտեմ, 100 միլիոնանոց ազգի դեմ ու հանկարծ իր հետ մեկը միշտ չոչնչանա։ Եթե Աստծո հզոր ձեռքը, բազուկը չլիներ, մեզ չպահեր, մենք հիմա շուտ ենք վերացել։ Եվ որպեսի մենք այս բանը հասկանանք, մենք տարիներով ասացինք, առաջի քրիստոնե ազգն ենք, շատ լավ է։ Եկեք վերադառնանք առաջի քրիստոնե ազգի նման էլ սկսենք ապրել։ Տիրոջից չխռովենք, չգնանք, ապա վերադառնանք մեր հոր գիրկը, անկեղծորեն մեր մեղքերից մաքրվենք, անկեղծորեն դարձո ապաշխարություն ունենանք, սիրելիներ։ Թող Տերը զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։